Վարդգոց գրչի երկրորդ գլխից մի քանի տեղեր. Եվ Տեր Աստված տեսավ մարդը, որ Եդեմի պարտեզին մեջ դրավ, որպեսզի զանիկա գործի ու պահե, եւ Աստված պատվիրեց մարդու նսելով, պարտեզին ամեն ծառերեն համարցակեր, բայց բարի ու չարի գիտության ծառեր մի ուտեր, քանզի այն օրը, որ անտի ուտես, անշուշտ պիտի մեռնիս. 18 համարը ասում է հետեւյալը. Եվ Տեր Աստված սավ, աղեք չէ, որ Ադամ մենակը լա, անոր օգնական մենեմ իրեն հարմար. Եվ Տեր Աստված դաշտի բոլոր գազանները ու երկինքի բոլոր թռչունները հողերն շինեց, եւ Ադամի առջև բերավ, որպեսզի տեսնե, թե անոնց ինչ անուն կդնե, եւ Ադամ ինչ անուն որ դրավ, շնչավոր կենդանին այն եղավ անոր անունը. Եվ Ադամ բոլոր անասուններուն ու երկինքի թռչուններուն եւ դաշտի գազաններուն անուններ դրավ, բայց Ադամին իրեն հարմար օգնական մը չգտնվեցավ։ Եվ Տեր Աստված խորունքուն մը բերավ Ադամի վրա, վանիկա քնացավ, եւ անոր կողին ոսկորեն մեկը առավ ու անոր տեղը միս լեցուց։ Եվ Տեր Աստված Ադամի առած կողին ոսկորեն կին շինեց ու զանիկա Ադամի բերավ։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ես ուզում եմ մենք ուշադրություն դարձնենք, որ փաստորեն Ադամը գտնվում էր դրախտում, բայց ասում է, որ Աստված տեսավ, որ աղեք չէ, այսինքն լավ չի, որ Ադամը մենակ է։ Այսինքն ես չեմ ուզում այդ կետի վրա ժամանակը երկարացնել, ժամանակը խնայելու մար ուղղակի կտրուկ ասում ենք հետևյալը, որ Ադամը գտնվում էր դրախտում, եւ Ադամը հոգեբանորեն իրան լավ չէր զգում, այսինքն մենագություն էր զգում։ Գիտեք, մենագության զգացումը այդքան հեշտ բան չի, շատ այդպես լուրջ ու դժվար, երբ որ մարդը ոչ մի հարազատ չունենում, մարդկային հարաբերություններից էլ կտրվում է, ասում են մենակ այս աշխարհում։ Իհարկե այդ մենակությունը որոշ չափով մեղմացնելու համար Աստված ստեղծեց երկնքի թռչունները, գազանները, բայց այդ կենդանների մեջ իրեն հարմար ընկեր չգտնվեցավ, որ իր այդ մենագության դժվարությունը փարատեր։ Չնայած հիմա մարդիկ նորից կենդանների, Ադամը այսօր էլ կենդանների մեջ ընկեր ամանգալի, ես որ գնացել էի Ֆրանսիա, այնքան մարդիկ էին, բոլորը շների հետման էին գալի, ես Մարսել քաղաքում լրիվ այդպես շուն էր, լողացնում են, ծոցը քնացնում, ես շատ գիտեմ ինչեր են անում, ընկերություն են ուզում անեն, ընկեր են ման գալիս կենդանների մեջ։ Եվ հետագայում մենք տեսնում ենք, որ ստեղծվեց կինը, Եվան, բայց Ադամի մենագության պրոբլեմը, հոգեբանորեն իրան լավ չզգալու պրոբլեմը, Եվայի ստեղծվելով էլ հարցը չլուծվեց։ Գուցե թե ինչ-որ չափով մեղմացավ, բայց չլուծվեց, ժողովուրդ ջան։ Ասենք հիմի մարդ տանը հիվանդ է, վերջը ամբողջ օրը նստած մենակ, ասում են մի հատ այն մարդը դուսարի մարդամեջ, մեջի հետ հանդիպի, զրուցի, վերջապես մի հատ խոսա, բեյնդ բացվի, ես ինչ հատ, սա որը տունը ինչ կլնի, շփվի մարդկանցից, վերջը շփվի։ Ուրեմն մարդկային շփումը, եղբայրներ, քույրեր, իհարկե որոշ չափով մեղմացնում է այդ մենակության հոգեբանական զգացումը, բայց չի լուծում հարցը։ Եվ հետագայում տեսնում ենք, որ Ադամը այդպես փնտրտուտի մեջ էր, ոնց որ իր պրոբլեմը լուծված չէր։ Եվ ինքը, եղբայրներ, քույրեր, շատ անգամ ասում ենք, որ անհնազանդություն արեց, իհարկե ճիշտ են ասում, անազանդություն արեց, մեղ գործեց, իհարկե ճիշտ են ասում, մեղ գործեց, եւ ճերավ այն ծառից, որը չէր կարելի, բայց ինչու է ամենը տեղի ունեցավ, որովհետեւ ինքը իրան ներսում լավ չէր զգում, իր հոգևոր հարցերը, հոգեբանական հարցերը, հոգեկանի հարցերը լուծված չէր։ Եվ դրա համար եղբայրներից մեկը օրինակ ասում էր, որ Ադամի
Bun մեղքը ոչ թե ուտելն էր, այլ չուտելն էր։ Ես հարցնում եմ, թե ինչ է նշանակում ոչ թե ուտելն էր, այլ չուտելը։ Եղբայրը ինձ հիշեցրեց, որ վերջը տենած ծառը կար պարտեզում, և Ադամը տենած ծառից չտերավ։ Եղբայրներ քույրեր, տենած ծառը Քրիստոսի խորհրդանիշն է և աստվածային կյանքին հաղորդ լինելու խորհուրդն է։ Այսինքն, այս ամբողջ պատմությունը գալիս է մեզ ասելու այն պարզ ճշմարտությունը, որ մարդու հոգին, մինչև աստվածային կյանքին հաղորդ չլինի, չի գտնի իր խաղաղությունն ու հանգստությունը։ Սա է ավետարանը, Աստծո վկայությունը սա է։ Հիմա եթե նա տենած ծառից տերած էր, իրան այդ պրոբլեմները չէր լի, որ մեջ էլ առիթել էր սատանայի հետ խոսալու, ես շատ գիտեմ, շարունակվեր այդ պատմությունը։ Ուրեմն, եղբայրներ քույրեր, մարդու ներսի հոգու խաղաղության և իր մենակության պրոբլեմը փաստորեն լուծվում է միայն այն դեպքում, երբ որ մարդ ուտում է տենած ծառից և այն Աստծու զորության հետ ունեցած հաղորդակցությունը նույնպես չի կարողանում այդ հարցը լուծել։ Ես մի երկու օրինակ ձեզ Սուրբ Գրքից հիշեցնում եմ և աղոտ կանենք, բայց խնդրում եմ շատ ուշադիր եղեք, որպեսզի այն հիմնական ասելիքը պարզ լինի, այն կարևոր միտքը։ Մենք կարդում ենք Ղուկաս ավետարանում, որ աշադերտներին Հիսուսը տվեց իշխանություն և զորություն դևերի վրա։ Պատերացնում եք, որ մարդը այնքան Աստծո զորություն ունի, որ ասենք դևերը իրան հնազանդվում են։ Եվ այդ նույն Ղուկաս ավետարան 9-րդ գլխում կարդում ենք, որ գնացին մի հատ յուղ, հյուր էին ուզում այդ յուղում մնային, յուղացիկ վրընդեցին իրանց, և երբ որ աշադերտները հետ եկան, ասում էին, արեք աղոտ անենք, որ երկնքից կրաճ իջնի և այս բոլոր յուղացիներին սատկացնի։ Հիմա ես հարց եմ տալիս, ժողովուրդ ջան, արդյոք աստվածային կյանքին հաղորդ մարդը կարա այդ ձևի առաջարկանի, ասի արեք աղոտ կանենք Եղիայի նման, թող կրաճ իջնի, սատկացնի։ Ուրեմն, ստեղ մի չափազանց լուրջ հարց կա, եղբայրներ քույրեր, մենք պետք է հասկանանք, որ աշադերտները աստվածային զորությանը հաղորդ էին, բայց աստվածային կյանքին, Քրիստոսի հետ տարիներով ման էին գալի, բայց Քրիստոսի բնությանը անհաղորդ էին։ Հիմի պատերացրեք, այդ նույն Հովանեսը հետագայում, որ 100 տարից ավել ապրեց, այդպես պատգարագով ման էին ածում ու քարոզում էր, արդեն այն առաքյալ Հովանեսը պատերացնում է, կանգնի տենց առաջարկանի, ասի արեք աղոտ կանենք, թող կրաճ իջնի, ժողովրդին սատկացնի։ Ուրեմն, ինչ-որ մի չափազանց լուրջ փոփոխություն կա, երբ որ պաշտամունքը պրծնում է, շատ անգամ եղբայրներն ասում են, հայր Աստուսերը և մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը և Սուրբ Հոգու հաղորդությունը։ Ու ճիշտ թարգմանության մեջ գրված է, Սուրբ Հոգու հաղորդության միջոցով հայր Աստուսերը և Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը մեզ հետ լինի։ Ուրեմն, եղբայրներ քույրեր, ինչու՞մն է բուն ավետարանի վկայությունը, սա է, որ մեր ուրախությունը չի կարող կատարյալ լինել, եթե մեր հոգեկանը անհաղորդ է աստվածային կյանքին, եթե տենած ծառից մենք չենք կերել, եթե Աստծո բնությունը մեր մեջ չկա, եթե Քրիստոս մեր մեջ չի ապրում, կարող է մեկ էլ ամեն ինչ նորմալ տեղը տեղին Սուրբ Հոգով մկրտվել այդ կյանք եղել է, բայց Սուրբիկն ասում է, հոգին մի մարեք։ Եվ ես ձեր ուշադրությունը դարձնում եմ ևս մի համարի վրա, որ նույն Հովանեսը գրել է, Հովանես առաջի թուղթ, առաջի գլուխ 4-րդ համար ասում է, ձեր հաղորդությունը ասում է մեզ հետ է, բայց մեր հաղորդությունը հորը հետ է և անոր որդվոյն Հիսուս Քրիստոսի հետ։
Սիրելի եղբայրներ ու քույրեր, մենք գիտենք, որ որդին եւ հայրը մեկ են, ասենք ինչ իմաստունի հատուկ ընդգծել, որ մեր հաղորդությունը հոր հետ է եւ անոր որդվոյն Հիսուս Քրիստոսի հետ, որպեսզի ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Եղբայրներ ու քույրեր, եթե մեր հաղորդակցությունը լինում է միայն հոր հետ, գիտենք, որ Աստված կա, Աստված արարիչ է, եւ թեգուզ մեզ համար առաջանա դրախտային պայմաններ, ինչպես Ադամը, բայց մեր հոգեկան մենակությունը, հոգեկան անբավարարվածությունը, դժվարության զգացումը չի լուծվում, եթե մենք կենաց ծառի չենք կերել, եթե Քրիստոս որպես կենդանի իրականություն չի ապրում մեր հոգու մեջ, մենք մեր հոգու պրոբլեմի լուծումը տեսնում ենք մարդկային հարաբերությունների մեջ, ուրիշ վկայության ենք հավատում, քան թե այն վկայությանը, որ Աստված իր որդուն համար վկայեց։ Ես երբ որ գնացել էի Գերմանիա, այնպես մի հատ քյուրիկ թարգմանում էր դադեր տեղի ունենում, 16 տարեկան աղջիկը իր քրոջը մի տարի փոքր սենյակում փակել էր ու այրել էր սենյակը, մանիտաֆոնն էլ միացրել էր, որպեսզի նրա ճչոցները ինքը չլսի, որ հանգարս խիրջը չտանջի բացանի։ Հետո ինչ-որ ձևով, թե ոնց էր պատահել, կարողացել էին հրդեհը հանգցնեն, այդ երեխուն դադում էին, ասում էին, օրինակ ինչի՞ մար դուք ու քրոջը վառեցիր, ասում է, ախր իմ ծնողները նրան ավելի էին սիրում, նրան ավելի ուշադիր էին, եւ ես ի վիճակի չէի հոգեպես այլևս այդ բանը տանելու, դրանից ես ինձ զգում էի դժոխքում։ Ուրեմն, եղբայրներ քույրեր, մարդու հոգու մեջ թեկուզ է նոր ծնված երեխայի կամ մի սխալ վկայություն, որ իր հոգու պրոբլեմը, իր հոգու դժվարությունը կապված է, թե ինքը ինչ հարաբերության մեջ է մյուս մարդկանց հետ համեմատելու ծնողներ իրան են շատ սիրում, թե նրան են շատ սիրում։ Ես խոսում եմ մի քյուրիկի հետ, ասենք ջահել աղջիկ, ասում է, դիտես ինձ եղբայր ջան, երբ որ իմ կողքից մարդիկ ուրիշ քյուրեր ամուսնանում են, իսկ ես դեռ մնում եմ տունը, ես շատ վատ եմ զգում, հոգեբանորեն ես ոչ մի ուրախություն չունեմ, ժողովուրդ ջան, որովհետև ուրախությունը մարդու հոգու պրոբլեմի լուծումը, մարդը մարդկային վկայություն ունի, որ մարդկային հարաբերությունների հետ կապված ինչ-որ մի պրոցես է, չկա այն վկայությունը, Աստծո վկայությունը, որ ով որ որդուն ունի, նա իր մեջ կյանք ունի, դրա համար ասում է, որ մեր հաղորդությունը հորը հետ է եւ անոր որդվույն Հիսուս Քրիստոսի հետ է, որպեսզի ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Այսինքն թագավորական գահին նստեք, թե Գրիգոր Լուսավորչի նման մի հատ փոսի մեջ լեք, ամենագեղեցիկ լեք, թե ամենատգեղը մարդկանցից փառաբանվեք, թե արհամարվեք, դա արտաքին գավիթը լինի, բայց ներքին սենյակում դու պետք է դուռը փակես, որ քո հոգին դրսի մարդկային հարաբերությունների ոչ մի ձայն չլսի, եւ հավատաս, որ քո հոգու պրոբլեմը ուրախության հավիտենական կատարյալ ուրախության դա Հիսուս Քրիստոսի մեջ է։ Եղբայրներ քույրեր, սա շատ լուրջ բան է, մարդիկ չեն հասկանում այս բաները, մարդկանց խելքում միտնա, որ մարդկային հարաբերությունները դզենք, կարգավորենք, լավն ասնենք, կոմունիզմ կառուցենք։ Եղբայրներ քույրեր, իտալացի մի մեծ բանաստեղծ գրել էր ուտոպիա, այդպես իբր մի կղզի է, որտեղ մարդիկ հավաքվել են, ոչ մեկը ոչ մեկին ոչ մի չարություն չի անում, բոլորը իրար հարգում են, սիրում են, բոլորի աշխատանքը, ասենք, ընդհանուր է, ջան ասում, ջան լսում են, եւ երանի թե մարդկությունը այսպես ապրի, եւ հավատքը դա, որ եթե այդպես ապրի, ապա բոլոր մարդիկ կատարյալ ուրախ ու երջանիկ կլինեն, սա մարդկային վկայությունն է, ասում է, այո, եթե մարդկային հարաբերությունների մեջ ոչ մի չար բան, ոչ մի վատ բան, ոչ մի պրոբլեմ չլինի, մարդիկ իրար հետ
Յոլակը գնան, իրար կոգնեն, իրար կհարդեն, իրար կսիրեն եւ երջանիկ կլինեն։ Սա մարդու վկայությունն ասում, որ այո, հաջողված, բարի մարդկային հարաբերությունների մեջ տենած ջուր կա, որ մենք կարող ենք խմել ու կշտանալ։ Իսկ Աստծո վկայությունը ասում է, ոչ, եթե մարդը Աստծո Սուրբ Օգուն, Աստվածային կյանքին Աստծո որդուն հաղորդ չլինի, անկախ նրա բոլոր հարաբերություններից, նա իր հոգու մեջ զգում է մենակություն, դժվարություն, պրոբլեմ։ Հետագայում ֆրանսիացիները սոցիալիստներ էին կոչվում, Սեն Սիմոն, Օուեն, Դիդրո, փորձեցին այդ քաղաքը կառուցել, մինչև հիմա այդ բառը մնացել է ուտոպիա։ Այսինքն երազանք, որը հնարավոր չի իրականացնել, որ մարդիկ հավաքվեն եւ այդպես լավը լինի։ Իրանք իսկական այդ քաղաքը ընդրեցին, ուզեցան կառուցել, այնպիսի մարդկանց ընդդրեն, որ ընդեղ բոլոր հարաբերությունները իրանց ուզածովը լի։ Հետագայում այդ պրոցեսը շարունակվեց, կոմունիստները ասեցին, դրանք երազանքներ են, իսկ եթե մենք ցարին տապալենք, իշխանությունը խլենք, մենք երկրի վրա այդ դրախտը կկառուցենք, բայց մարդիկ չեն տեսնում, որ արդեն կառուցված էր դրախտը, եւ Ադամը ապրում էր այդ դրախտում, բայց նա հոգեպես լավ չէր զգում իրան։ Դու այսօր Աստծո զորությամբ կբժշկվես, կուրախանաս, բայց վաղը նորից կտխրես։ Մենք ոչինչ չունենք ասելու հրաշքների, նշանների եւ Աստծո զորության, թող Աստված տա հարուրապատիկ շատանան, բայց ավետարանի խորհուրդը Աստծո զորությունը չի, այլ Աստծո սիրո արտահայտությունն է, որդիով արտահայտված, որ քու հոգու մեջ Աստվածային կյանք պետքա լինի, որպեսզի ուրախությունը կատարյալ լինի։ Աստծո զորությունը այսօր մի հրաշքանի քեզ համար կուրախանաս, վաղը մի ուրիշ առիթով նորից կտխրես։ Եղբայրներ, քույրեր, Հիսուսը ասում է, որ ես եմ ճամփան, ճշմարտությունը եւ հավիտենական կյանքը։ Ուրեմն մեր հոգեոր աշխարհում պետք է մի թրիչ տեղի ունենա։ Մեր հոգեոր տեսողությունը պետք է մի պահ կտրվի, վեր կանգնի մեր բոլոր մարդկային հարաբերությունների մեջ եղած պրոբլեմներից, մարդկանց արհամարանքից կամ ծափերից, պետք է վեր կանգնի եւ հոգեոր տեսողությամբ տեսնի Գողգոթան, որ այնտեղ է, որ մենք կյանք ստացանք։ Եվ մարդը հոգեբանորեն պետք է վեր կանգնի ու ասի, ինձ հիմա լրի մեկը, կհայհոյեն ինձ, կծափահարեն, նույնիսկ կարող ես հավանեմ հայհոյանքներին, անարգանքներին ու հալածանքներին, որովհետև մարդ մարդ հարաբերությունից դուրս ներքին սենյակում իմ սիրտը զրուցել է Հիսուս Քրիստոսի հետ։ Մենք պետք է մարդկանց մեջ տեսնենք, որ այդ ստրկությունը չկա, որ մարդը ուրիշ կյանքով ապրում, որ այս աշխարից չի։ Ինչպես Հիսուսն էր ասում, ես այս աշխարից չեմ։ Եղբայրներ, քույրեր, պետք է այդ վկայությունը, որ մենք վեր կանգնենք մեր այսօրվա պրոբլեմից, եւ մենք պետք է հավատանք, որ երկնքի արքայությունը ուտելիք ու խմելիք չէ, ամուսնություն կամ պաշտոն չէ, հարստություն կամ աղքատություն չէ, այլ արդարություն, ուրախություն ու խաղաղություն է Սուրբ Հոգով, որ ձեր ներսիդին է։ Ուրեմն երկնային կյանքը դա կապ չունի մարդ-մարդ հարաբերության հետ, այդտեղ չկա այդ ջուրը, որը մենք խմենք մեր ծառավը կոտրի։ Հիսուսը ասեց, որ այս ջրերը ինչքան էլ խմեք, նորից կծառավեք, բայց եթե խմեք այն ջուրը, որը ես եմ ձեզ տալու, հավիտյան չեք ծառավի։ Ուրեմն ինչ ա ուզում, որ Աստված մենք անենք, սիրելիներ։ Ճիշտ է, մենք ուզում ենք, որ մեր եղբայր քույրերը շատ բարի գործեր անեն, բայց ավետարանի խորհուրդը սա է, որ մենք մեր հոգու մեջ պետք է հավատանք, որ մեր պրոբլեմը, մեր հոգու խաղաղությունը, մեր մենակության զգացումը, մեր հոգեբանական դժվարությունը լուծվում է միայն կենաց ծառից ուտելուց։ Ամբողջ Աստվածաշունչը սկսվում է, շարունակվում է եւ վերջանում է Աստծո հրավերով, որ մարդը
Մարդ աստված հարաբերության մեջ որդում է տեսնի իր պրոբլեմների լուծումը ոչ թե մարդկային հարաբերությունների մեջ աստվածաշունչը սկսվում է տենած ծառով աստվածաշունչը վերջանում է որ ասում է հոգին եւ հարսը կսեն եկուր նա ով որ ծառով է թող գա եւ տենած ջուրը ձրի առնի Ուրեմն ամբողջ աստվածաշունչը Աստծո հրավերն է, որ մարդը հոգեպես աստվածային բնության, աստվածային կյանքին հաղորդ լինի։ Մարդը կարդալով աստվածաշունչը ասում է՝ լավ արվեստ է, լավ իմաստություն է, ամեն ինչ տեսնում է բացի Քրիստոսից։ Այսօր աստված բացել է մեր հոգևոր տեսողությունը, որ մենք դիրքը կարդալուց որդուն տեսնենք, այն խորհուրդը տեսնենք, որը ծածկված էր դարերից ու ազգերից։ Եվ կարողանանք կանգնելով տիրոջ առաջ ասել Տեր Աստված ես դարձի եմ գալիս դարձի գալը սկզբուս տեղի ունենամ իմ հոգևոր աշխարհում հետո նոր տեղի կունենա իմ ֆիզիկական աշխարհում իմ վարքի մեջ իմ հոգևոր աշխարհում ես դարձի եմ գալի ես այլևս չեմ ընդունում մարդկային վկայությունը որ մարդկային հարաբերությունների մեջ եթե անգամ դրախտ կառուցվի Եթե իմ հոգին հաղորդ չի քո ներկայությանը, ես կմնամ հոգեպես մենակ։ Ես ուզում եմ ներքին սենյակում զրուցել քեզ հետ։ Քո մեջ եղած կյանքը հաղորդ լինել, դուրը ներսից փակ, ոչ մի անարգանքի, ոչ մի գովասանքի ձայն չլսվի մեր հոգու մեջ։ Մենք զրուցենք, նետվենք Քրիստոսի դիրքը, որպեսզի Աստծո վկայությունը լինի մեր հոգու մեջ, որով որ որդուն ունինա կյանք ունի հավիտենական եւ որ որդուն չունի նա կյանք չունի ուրեմն սիրելի եղբայրներ քույրեր մի պահ մենք վերանանք մեր բոլոր պրոբլեմներից նույնիսկ այն պրոբլեմներից որ մեզ տանում են մինչեւ ինքնասպանության եզրը ասենք այս բոլորը մարդկային հարաբերությունների պատմությունա այս բոլորը այն աղբյուրների մասին է խոսքը որի ջուրը մեզ չի կարող հաճեցնել Եվ այսօր մենք դիտել ենք Կենթանի Աստծո առաջ իր վկայությունն ընդունելու խմելու այն ջրից, որ Քրիստոսն ա բերել, որպեսզի մեր հաղորդությունը լինի հորը հետ եւ իր որդու հետ եւ մեր ուրախությունը կատարյալ լինի։ Ամեն։